Ուրեմն այս տարի 2022 թվականին լրացավ հայկական բանակի 30-ամյա օբելյանը։ Այդ բանակի 30-ամյակին ոչ մի միջոցառում տեղի չունեցավ։ Սուտ մեղուկ տվեց, ասաց մտոմ ինքը COVID-ով հիվանդ է։ Ծրանց COVID-ով հիվանդությունը իմ գիտեք, չէ, 5 օրով է։ 5 օրով ամբողջ ընտանիքով հիվանդանում են, ամբողջ ընտանիքով 5 օր հետո լավանում։ Ամբողջ աշխատ 14 օր, ծրանց 5։ Ասեք այնպես չէ, որ ընտանիքում մեկը մի օր ուշ հիվանդարա, մի երկու օր էլ ուշ լավանա։ Դες բաճկա նույն օրը սա ընտանիքով հիվանդանում է, 5 օր ատեվում։ Սուտ մեռուկ տվին, բանակի 30-ամյակը չնշի, որտեղ ալիևն ասաց դու բանակ չունեք, դի բանակի 30-ամյակ չնշի։ Այն ժամանակ հայտարարին ասին, որ բանակի 30-ամյակը չի չեղարկում, ուրիշ օր կնշենք։ Մնաց ընդամենը մի օր, որ պիտի սրանք բանակի 30-ամյակ նշեն, այնտեղ չեն նշելու բարձր։ Հայաստանի անկախության օրը պետական մակարդակով մի ձևով նշվում է։ Զոհված զինծառայողների ծնողներին ծեծեն իրենց զոհված զինվորների գերեզմանի մոտ, իրենց զավակների գերեզմանի մոտ երախելու։ Պետական միակ միջոցառումը սեպտեմբերի 21-ին դա է եղել։ Հայաստանի ոչ մի դեսպանություն, ես գրել եմ, բացի Ֆրանսիա և Գերմանիա, անկախության տոնի ընդունելություն չի կազմակերպել։ Ոչ մեկը։ Հատուկ սրանք մեր պետությունը, որ իմիջիայլոց մեկը պարոն Վրդանեսյան շատ հետաքին մեկնաբանություն է գրել իմ այդ բանին, որ ում են տվել այս բաները, մեր ժամանակի հերոսի կոչումը։ Բան, արհեստագործների բաներ, այսինքն թուրքական վիլայեթությունում խրախուսվում է հայ արհեստագործը, տենց բան էլի, ապակու վրա նկարողը, ոսկերիչը, արհեստավորները եւ արհեստագործներն են, էլի, այսինքն պետականության ոչ մի զինվորական չկա այդ հերոսների մեջ, ոչ մի կամավորական, հայրենիքի պաշտպանության համար իրականքը զոհած ոչ մի մարդ հերոսների թվում չկա։ Ասենք հերոս են արհեստավոր, հայ արհեստավոր, այտենց էլ է, Օսմանյան կայսրությունում չկա նշանավոր հայ արհեստավորներ են, չէ՞, ոսկերիչներ, հուրապասարկողներ, բաներ, ռեստորանատեր, կաֆետեր։ Հիմա այդ նույնն է, այլ այսինքն Ալիև ազնվել ասում է դու մենակ որպես փոքրամասնության այդ արհեստագործական գործունեությունը պիտի խրախուսես։ Այդ է դրանց բանը։ Իսկ ինչա կատարվում Արցախ։ Ինքնա մեզ ասում ինքնա փակեց ճանապարհը։ Ինքը չի փակել, թող գնա բացի։ Զուտ ասում Արցախին ռազմական ագրեսիա պատրաստում։ Բայց եթե բանակդ վերացրել ես, կնախապատրաստի բայց ի՞նչ կանի։ Բա պատերազմի զսպող միակ բանը քո զինված ուժերն են։ Վերցրել է Պապիկյանը ամբողջ բանակին, բանը պրեմիա է տվել մի ամսվա աշխատավարձի չափով։ Այսինքն կաշառում են մարդկանց պետության փողով, մեր բոլորի փողով։ Մարդկանց ասում են, տեսեք, մենք դες փող ենք տալի, սուս մնացեք։ Ոչինչ, որ ցինք ես դա տեսակ եմ, էլի պարգևավճարը տրվում է մարդուն է բանի համար, որ նա իր աշխատանքում լրացուցիչ հաջողություններ ունենում, կամ իր պաշտոնական պարտականությունները իր ընդհանուր սահմանված նորմերից ավել չափով է կատարվում։ Հիմա եթե ասենք զինվորականները, հայրենիքը հանձնել են ճշտամու, ասենք ես ուզում եմ իմանալ, հիմա զինված ուժերի գլխավոր շտաբի պետը իր աշխատավարձի չափով պրեմիա չէ ստացել։ Ինչի համար, որ այսօր Ջերմուկի առողջարանը մարդ չի գնում դրա համար, որ ադրբեջանցիներն եկել են մտել են քաղաքից 4.5 կիլոմետր հեռավորությամբ, դրա համար է նա պրեմիա ստանում։ Որ այսօր Սև լճի նկատմամբ վերահսկողություն չունի, դրա համար է ստանում։ Որ 2 օրվա մեջ 240 մարդ է զոհվել, դրա համար է պրեմիա ստանում։ Այդ ճանապարհը բարձա չէ, հիմա տեսեք Արցախի բան Արտուր Նախարի դեռ պաշտոնակատարը ինչու, ինչ ասում։ Ադրբեջանցիները պահանջ են դնում։ Հիմա տեսեք երեք Արցախում ինչ որոշում կայացրին։ Սկզբից ասում էին, որ մենք ոչ մի պայմանի չենք գնալու, դիմանալու ենք եւ այլն, երեք որոշեցին, որ այդ հանքավայրը չեն շահագործելու։ Որոշեցին, որ հանքավայրը չեն շահագործելու, հիմա հաջորդ պայմանը լինելու է արդեն բանը։ Վերահսկող սահմանային կետերի անցակետերի տեղադրումը Ստեփանակերտ Գորիս ճանապարհին, այսինքն այդ ճանապարհը դրանք կբացեմ ենք այն դեպքում, եթե դնեն վերահսկող անցակետներ։ Այն ինչի մասին, որ մենք ամբողջ ժամանակ խոսում ենք, բարձրացնում ենք, ու դրա միակ մի պատասխանատու գոյությունն է ինքնա, այլ չի կարամ ես մարդը մեր երկիրը ղեկավարի, խո զորո չի։ Հիմա ես եմ ինձ տանեմ, կանգնացնեմ 240 կիլոգրամանոց ծառաձողի դիմաց, ես կարամ բարձրացնեմ։ Երկի չեմ կարա բարձրացնել։ Հիմա այդ մարդն էլ այս երկիրը չի կարողանում ղեկավարի, սա այնքան պարզ է, ինչ պիտի արվի, որ մարդիկ դա համոզվեն դրան։ Չի, եթե մարդը չի կարող երկիր ղեկավարի, ինչ պիտի անի։ Պիտի հանեն չէ այդ մարդը։
Այսինք Դումանյանին ինչի է զանել դու քրթության նախարարի պաշտոնից։ Որովհետև Բրյուսովի ռեկտորի ընտրությունը չի կարացել կազմակերպիչ։ Այսինքն մի հանձնարարություն ու քո չի կատարել, փող վարչապետիները սան է, քրթության նախարարին է սան։ Հիմա էլ սկսել ես հալածանքները, չգիտեմ, քրեական գործերը սարուցում, ռեկտորի ընտրության արդյունքները չեն, բարձր չէ սա ինչա։ Հունվարի 11-ին նրան մը ռեկտորի պաշտոնավորման ժամկետը, մինչև հունվարի 11-ը չեն նշանակի, չեն հաստատի ընտրությունների արդյունքները։ Ամսի 11-ին ուրիշը պետք է դառնա պաշտոնակատար, ոչ թե ընդհանրապես ռեկտորը։ Դա գիտակ մնացածի բոլորը։ Լավ, անում, ինչ ուզում անում, լավ անում։ Հիմա որպեսի չանի, պիտի մարդի ինչ անեն։ Հիմա ասեմ։ Հավաքվեն, ասեմ։ Լավ անում, անողնա մեղավոր թե արվողները։ Լավ անում։ Պիտի այդ են համալսարանը ինչ արել։ Այդ են համալսարանը 4 տարիա բան բռնավարվող երկրում, հա, չգիտեմ, հանձնվող երկրում, ավիրվող երկրում։ Ինչ արել այդ են համալսարանը։ Ինչ արա այդ նույն պաշտոնակատարերը, ռեկտորը, ուսանողները, ի՞նչ են արել։ Դե ի՞նչ են ասում, որ սենց վերեն գած են, իրանց ամանորն են նշում, չգիտեմ ի՞նչ են անում, թքած ունեն Արցախը 120,000 շրջափակման մեջ, այ ի՞նչ է, բա ո՞ն է գլխի պատեց, լավ է լինելու։ Հեսա նույնը միշտ։ Հեսա պատասխանը դուք բոլորը ստանալու եք։ Ես ասել եմ, ես։ Ես համարցանը գիտեր այդ տիկինը պետք է վերեն գներ, դա հետո ասել մի քաղաքականի, մա իր համար կարել, լավ է անում։ Կարողանալ լավ է անում, միչեմ վերջել անելույա։ Չեք ուզում հավաքվել կառավարության շենքի դիմաց, ասեք դիմադրեք, պայքարեք, թե այդ քո աթորը, աթորը կարևորա։ Այնտեղ վերը գնել, բայց այն երկրից որ 1000 քառակուսի, դե լավ առհամարություն եք Արցախը, 1000 քառակուսի կիլոմետր Արցախ բանից տվել, Հայաստանից տվել է։ Ես վերջերս մի գրառում եմ արել, թե ես տես ասում եմ։ Չէ, քիչ քո շահերը բարձրացնեն, ոչ էլ։ Չէ, ես ուրիշ բան եմ ասում, ես ուրիշ բան եմ ասում։ Լավ անում։ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանը, որին ձգին չեն դա աշխատել։ Այսինքն ոչ մի դասախոս այդ համալսարան շատ քչեր էլ, դա 1-2 արձագանք եմ ես կարտացել։ Չեն ասել, ես ինչ եք, ակնհայտ է, չէ՞ թե ինձ ասենք, ես այդ համալսարանի այդ ամենը նշանակում դասախոս առանց համեստություն բամի կոնդենելով էլի։ Եղել եմ մասնաճյուղի տնօրեն, ֆակուլտետի դեկան, 6 տարի եղել եմ համալսարանի գիտխորհրդի ռեկտորատի անդամ։ Ակնհայտ քաղաքական պատճառներով ինձ համալսարանից հեռացրին, չէ՞։ Հիմա այդ համալսարանի դասախոսները ոչ մեկը չի գնում ես ռեկտորին ասի գիտես ինչ։ Օրինակ ես մտածում էի, որ պիտի ամբողջ կոլեկտիվը դեմաշանել։ Ինչի մասին եք ասում, որ դոկտորականը գողացել է։ Այո, ուրիշ համալսարաններ, բան հայտուսակետ պրոֆեսորն է։ Հայտուսակետ պրոֆեսորը դեսակ։ Հա, մենք մի գովել է դա, որտեղ գրագողության մեջ վերջի գնաց խնդրեց աղաչից Բագրատյանը, հրան Բագրատյանը մի բան գրի, այդ իր գրագողությունը։ Չեն ասում գրել։ Չէ, իրական մասին չէ գրագողությամբ։ Ասեմ դա։ Իրա կոչումը զրկել Կրթության նախարարի քաղաքական որոշումով այդ որոշումը չի արել։ Այդ իր հերթը։ Հիմա ասեմ պիտի գնային, ասեն, որ ես ինչ ես անում, չէ՞։ Անթույլատրելի պիտի, որովհետև դա կարար իրաց վերան, չեն արել։ Հիմա այս ներքին գործերի նախարարությունը որ ստեղծում է, պարզա չէ՞, որ շենքային համալիրների իմաստով այդ համասանը ընդեղից էս հանելու են, տանել հաշտարակի գյուղերից մեկը, այս համասանի շենքը վերցնել են սարքի ներքին գործերի նախարարություն։ Այս 2023 թվականին հիմա իրանք ուրախ նոր տարի են անում, 2024 թվականին իրանք արդեն կարող են դե չլինեն։ Ընդեղ լինին ներքին գործերի նախարարության ամբողջ միասնական շենքային համալիրը։ Այն ժամանակ կարող այլան կնեն, ցույց անեն, ասեն, չէ, մեր համասարանը չի փակվում, ես չեք տանում աշտարակ, չգիտեմ, տարեկ արտաշատ, բան, դες պապաժներ կարող են ներկայացնել, բայց այն իրաց լսող չի լինելու, որովհետեւ երբ որ իրենք Հայաստանը մնալու է, մի հատ է տանելու են, դուք էլ պետք է տեսնեք, մի հատ է մտածեք, վայ, բանը տնտեսագիտական համալսարանը տեսեք, ի՞նչ ա քուչեր, բաներ ունեն, ապագայի տեսլական ունեն։ Ես մի կարևոր թեմա էլ եմ առանձնացրել։ Ուրեմն, այս դեկտեմբերի 20-ին սահմանադրական դատարանի կայքում իլուր հանրության տեղեկություն տարածեցին, որ Վահե Գրիգորյանը ընտրվել է սահմանադրական դատարանի փոխնախագահ։ Ուրեմն, այդ տղան, այդ սահմանադրական դատարանում ինչքան պաշտոն կա, բոլորը ուզում են մի հատ ինքնա հրճակվի։ 2019-ին էլ ասած ես սահմանադրական դատարանի նախագահն եմ, ստացվում հիմա էլ ասում եմ, ես փոխնախագահն եմ, ասած հերթով իջնելով իջնում, այլ ինչի՞ մի շուշուր, ոնդե վարորդ բան դես պաշտոնի իջնելով իջնի։ Ուրեմն սահմանադրական դատարանի մասին օրենքը հստակ սահմանում է, որ սահմանադրական դատարանը իր ներքին կազմակերպական խնդիրները լուծելու համար ընդունում է աշխատակարգային որոշումներ։ Մտնում է սահմանադրական դատարանի կայքի աշխատակարգային որոշումների բաժնում, Վահե Գրիգորյանի ՍԴ փոխնախագահ ընտրվելու վերաբերյալ որոշում չկա։
Հիմա հարց առաջա, այդ որ գրում եք, ասում եք Վահե Գրիգորյանը ՍԴ-ի փոխնախագահ, դրա որոշումը ո՞ր է։ Նույնը վերաբերում է Սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնում ինքնահարչակված Արման Դիլանյանին։ Դրանից առաջ Աշոտ Խաչատրյան։ Օրը մեկը նոմա իր մի պաշտոնի վրա դա ինքնահարչակվում է։ Սահմանազվանյեսների մեջ հիմնարկա դառնել Սահմանադրական դատարանը։ Դրա հետ միասին պարզվում է, որ մամուլում տեղեկություն տարածվեց, որ ՍԴ դատավոր Էդգար Շաթիրյանը դիմում է գրել, որ դուրս գա դատախազության էթիկայի հանձնաժողովի կազմից, ստացվում է, որ մինչև հիմա, սա արդեն 2 տարի է, Սահմանադրական դատարանի դատավորը, պարզվում է միաժամանակ սա ընդգրկված է եղել դատախազության էթիկայի հանձնաժողովի կազմում, ինչը որ Սահմանադրական դատարանի մասին օրենքի կոպտագույն խախտումն է, որովհետև Սահմանադրական դատարանի դատավորը նույնիսկ հասարակական կազմակերպության անդամ չի կարող լինի։ Նա բացի դատավորից ուրիշ որևէ այլ ֆունկցիա, որևէ մարմին ընդգրկված չի կարող լինի։ Ու ի՞նչն է հետաքրքիր, որ 2021 թվականի իշխանազարդում այդ ընտրություններ կոչվածի հարց, երբ որ Սահմանադրական դատարանում վիճարկվում էր, Էդգար Շաթիրյանը հանդիսանում էր այդ գործով զեկուցող դատավորը, իսկ գլխավոր դատախազությունը հանդիսանում էր ՍԴ-ի որոշման պատասխանող կողմ, այսինքն ստացվում է, որ զեկուցող դատավորը պատասխանող կողմի կառուցվածքային միավորներից մեկի անդամ է եղել։ Սա խայտառակություն։ Այսինքն, սա դու իրավաբան լինելով հանդերձ մինչև հիմա չես իմացել, որ դու դատախազության մարմնում ընդգրկված ու կապ չունի այն հասարակական հիմունքներով ես, վճարովի հիմունքներով ես, դու այդ մարմնի հետ առնչություն չես կարող ունենալ, ՍԴ-ում պատասխանող կողմ հանդիսանում, դա կարա ՍԴ դիմող կողմ հանդիսանում, այսինքն ստացվում է, որ մինչև հիմա Էդգար Շաթիրյանը եղել է ապօրինի ՍԴ դատավոր։ Կամ նայում եմ ես բանը, դատախազ, գլխավոր դատախազը Աննա Հակոբյանը գնացել է Խարբերդի մանկատուն։ Այսօր ես հարցում եմ ուղարկելու դատախազությունը։ Այսինքն, ով է իրան հրավիրը։ Նա քաղաքական պաշտոն զբաղեցնողի ճինը։ Դատախազության գլխավոր դատախազի ֆունկցիաները դատախազության մասին օրենքում հստակ գրած է։ Դու Խարբերդի մանկատանը դատախազի գլխավոր դատախազի ո՞ր ֆունկցիան ես գնացել իրականացնես։ Քեզ ո՞վ է թույլ տվել, դու քո գործը թողնես, գնաս նստես մանկատուն։ Այսինքն դու բան չունես անելու։ Չնայած հասկանում եք, այսինքն կամ են բարձրագույն դատական խորհրդի անդամ են կնիկը, հավաքել Ալեն Սիմոնյան, Աննա Հակոբյան եւ այլը միջոցառում անում են, դե Աննայի թևը հաջորդ օրն է պարզվում, որ իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանի տիկնոջ պաշտոնի զրկելու Աննա Փիլոսյանի վճռորոշ ձայնը իրան նայել է։ Դատավորին պաշտոնի զրկվել, ինչա թե ամուսինը հրապարակային իրավապաշտպան գործունեությամբ զբաղվում, մեզ որ տանում են ոստիկանություն, գալիս է մեր հետևից։ Ռուբեն Մելիքյանը ամենաակտիվ իրավապաշտպաններից է, փաստաբաններից, որ այսքան ժամանակ իշքան ապօրինի ձերբակալված մարդերը բոլոր հետևից գնացել են։ Ես իմ օրինակով կարող եմ բազմաթիվ անգամներ ՏՎԿ-ին իմ երախտագիտությունը շնորհակալությունը հայտնելով։ Հիմա պատժում են այդ մարդուն ընտանիքի անդամի միջոցով, որ ինչի՞ քո կինը պիտի լինի դատավոր, դու լինես ընդդիմադիր գործիչ։ Ու վճռորոշ ձայնը եղել այն կնոջը, որ Աննա Հակոբյանի թևը մտած դպրոցում մանը գալի ու Ալեն Սիմոնյան, չգիտեմ, կրթության նախարարում ասես հավաքի գլխին, քաղաքական գործունեությամբ զբաղվում, ինքը իրավունք չունի լինի բարձրագույն դատական խորհրդի անդամ, եթե քաղաքական գործունեությամբ զբաղվում, բայց օրինավոր դատավորին զրկում է իր պաշտոնական պարտականությունները կատարելուց, կամ արդարադատության նախարար է նշանակել։ Իհարկե, թե ում են նշանակել, դա ուրիշ հարց է։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության Երևանի ավականու ու անդամի երբեմնի Գրիգոր Մինասյանի։ Ուրեմն, կառավարության կազմի եւ գործունեության, կառուցվածքի գործունեության մասին օրենքի 5-րդ հոդվածում ասում է, եթե կառավարության կազմում փոփոխություն է տեղի ունենում, ուրեմն այն նախարարի, որ պիտի հանի, միաժամանակ վարչապետը պիտի ներկայացնի նոր նախարարի թեկնածուին։ Եթե դա չի անում, ուրեմն դա պետք է անի 15 օր հետո։ Նոր նախարարի նշանակումը եղել է դեկտեմբերի 26-ին, այսինքն նախորդ Կարեն Անդրեասյանի պաշտոնից ազատելուց 82 օր հետո։ Այսինքն պարտավոր էին 15 օրյա ժամկետում նշանակել արդարադատության նախարար,
նշանակել են 82 օր հետո։ Այսինքն սրանց համար օրենք իրավում ոչ մի բան գոյություն չունի։ Օրենքը հստակ սահմանում, ասում է, կառավարության անդամները երթվում են նախագահի նստավայրում։ Եթե նախագահ հրամանակով նշանակում են կառավարության անդամ, պիտի երթվեն։ Ու ժամկետ չի սահմանում, որովհետև դա ենթադրում է, որ պետք է լինի անմիջապես նշանակման պահից։ Այս պահի դրությամբ հենց չեն երթվել։ Փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը, ֆինանսների նախարար Վահե Հովանիսյանը, կրթության նախարար Ժաննա Անդրեասյանը, արտադրության նախարար Գրիգոր Մինասյանը, պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Մինչև հիմա սրանց երթման արարողություն իրենց պաշտոնում նշանակվելուց հետո տեղի չի ունեցել։ Այսինքն օրենք, իրականություն, սա դրել են մի կողմ, ինչով ուզում զբաղվում են, ինչ ուզում անում են։ Ինչ պետություն, պետություն այլևս գոյություն չունի։ Հիմա մենք ծրացիչ ինչ ենք ակնկալում։ Հիմա ակնկալում ենք, որ սրանք մի հատ անհանգստություն պիտի ունենան շրջապատման մեջ գտնվող մեր հայրենակիցների համար։ Չկա նման բան, իրանց կյանքով կենտրոնական բան ազգային ժողովի Բաքվում համեր կա, առանձին տոնածառի հանդես, հանրապետության հրապարակում, իրենց ծրագրով, մրցանակական բաշխություններ, նախագահականում ընդունելություն, բայց նախագահ ես, ընդունելություն ես անում, Ղարաբաղի նախագահին չես կանչում։ Բայց ո՞նց պիտի գա Ղարաբաղի նախագահ ընդունելության։ Չի հետաքրքրում սրանց ընդհանրապես, ասենք, ուտով հանկարծ որևէ մեկը չմտածի, որ Արցախում ապրող մեր հայրենակիցների ճակատագիրը իրանց չի ուզում, Կապանում ապրողներին է ուզում։ Հեսա կտենակ ինչ անել, ես ասում եմ, եթե Նիկոլ Փաշինյանը մնաց իշխանության, վաղը նրա վերջի բոլորի, վերջի աշխատանքային օրն է տարվա։ Եթե դա չլավ իր կյանքի վերջի աշխատանքային օրը, ուրեմն իմացեք, որ այս օրվանը մենք Երանի ենք տալու։ Այս օրվանը, որ ասես կարողանում ենք նստել խոսել, Երանի ենք տալու։ Եթե մարդիկ հիմա մեծ շուկով ամանոր են ուզում նշեն, կարող է պատահի դա հիմնավորամիայն դրանով, որ դա վերջի ամանորն է։ Որտեղ հաջորդ տարի կարող է արդեն Ռամադան նշել։ Իսկ Ռամադանի ժամանակ ասեմ խոզի մի սուտը չի կարելի։ Շնորհակալություն, Սրակատ Բաղազարյան, ես շնորհակալ եմ։